որ հակակոռուպցիոն շաբաթի շրջանակներում նոր շարք ենք սկսում, հենց հատից լեռան ստորոտում արձանի տեղադրման և ընդհանրապես լեռը օտարելու հետ կապված։ Այդ երևույթը հակագեղագիտական է, այլ նաև հակաօրինական է, և բացարձակ միտք անգամ որևիցե քննադատության չի կարող դիմանալ։ Բայց ինչպես տեսնում ենք, Հայաստանում այսօր ով զորավոր, նա տիրավոր, այդ վիճակն է և… Նախարարը ասեց, տուրիզմը կզարգանա։ Ես ինքս տուրիզմի ոլորտի մարդ եմ, ունեմ տուրիստական ընկերությունը, ինչքանով տուրիզմը կզարգանա։ Բացարձակապես այդտեղ տուրիզմ դրա համար չի զարգանա։ Տեսեք, զբոսաշրջիկի համար, օտարի համար Հայաստան ունի այլ գրավչություն, որոնք են մեր հարուստ պատմությունը, ճարտարապետական պատմամշակութային հիասքանչ ժառանգությունը և բնությունը։ Եվ որով է տուրիստի բացարձակ չի հետաքրքրում 2022 թվականին կառուցած Հիսուսի արձան, որքան էլ որ նա լինի աշխարհում ամենամեծը։